Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի դիկին գլխավոր դատախազ, դատախազության հարգելի աշխատակիցներ, նախ ուզում եմ բոլորի շնորհավորեմ դատախազության ձևավորման 6-րդ տարեդարձի առիթով և շնորհակալություն հայտնել բոլորին ձեր կատարած աշխատանքի համար։ Ինչ կուզենայի ընդգծել այսօրվա առիթով, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար արդարությունը շարունակում է մնալ ամենամեծ ակնկալիքներից մեկը, որը եթե դիտարկենք հարային կարծիքի տեսակետից և տրամաբանությամբ, մենք չենք կարողացել այդ ակնկալիքը առնվազն լիարժեք կերպով հասցեադրել, իրագործել, և այս առումով իհարկե դատախազության դերը երկրում արդարության և արդարադատության զգացում ձևավորելու իմաստով իհարկե դժվար է գերադնատել։ Ես ընդհանուր առմամբ այս խնդիրն եմ տեսնում և դնում մեր պետական կառավարման համակարգի առաջ, նաև այն մարմինների առաջ, ովքեր անկախ են գործում, բայց գործում են պետական տրամաբանության սահմաններում և Հայաստանի Հանրապետության ուղեկցությամբ և սահմանադրությամբ նախատեսված ձևով։ Մենք այս նպատակը ոչ մի ոք մեր տեսադաշտից բաց պիտի չթողնենք, որովհետև արդարությունը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թիվ մեկ ակնկալիքը, և շատ կարևոր է, որ մեր դատախազությունը, քնչական մարմինները, դատական համակարգը ամեն օր իրենց աշխատանքում հենց այս նպատակը ունենան իրենց աչքի առջև։ Ես ուրախ եմ, որ դատախազը իր խոսքում նշեց կառավարության կողմից գործադրվող ջանքերը, նաև ինստիտուցիոնալ առումով դատախազության մյուս մարմինների համար
այս քաղաքական տեսլականին համահունչ աշխատանքի պայմաններ ստեղծելու առումով, եւ ես ուզում եմ ընդգծել, որ ես ինքը շատ գոհ եմ եւ բավարարված եմ իմ փաստից, որ մենք կարողացանք դատախազության աշխատողների աշխատավարձը էականորեն բարձրացնել, բայց նաեւ կառավարության նիստում եւ տարբեր առիթներով ես ասում եմ, որ մենք դա անում ենք ոչ միայն եւ ոչ այնքան դատախազության աշխատողների, որքան մեր քաղաքացիների սիրո, որովհետև գիտեք, որ դա շատ պոպուլյար թեմա չի, պետական աշխատողների, իրավապահ համակարգի աշխատողների աշխատավարձը բարձրացնել, բայց այս ուղերձը շատ կարևոր է, որ մարդիկ լսեն, որ դա արվում է առաջին հերթին քաղաքացիների համար, որովհետև այն ծառայությունները, որ մատուցվում են դատախազության քնչական մարմինների, դատարանների կողմից, այդ ծառայությունների թիմ մեկ շահառուն քաղաքացին է, եւ մենք այս ոլորտում մեր քաղաքականությունը կառուցում ենք հետևյալ տրամաբանության վրա, որ արդարությունը երկրում շարունակում է մնալ թիվ մեկ ակնկալիքը ժողովրդի շրջանում, եւ երկրում պետք է գոյություն ունենա արդարության եւ արդարադատության ստանդարտ, իսկ ստանդարտը, երբ որ ներդրվում է ստանդարտ, այդ ստանդարտը իրականացնելու համար անհրաժեշտ է, որ ներդրվեն նոր եւ այդ քաղաքական ակնկալիքներին համապատասխանող հմտություններ, պրոֆեսիոնալիզմ եւ աշխատողներ նաեւ իրենց աշխատանքի վրա կենտրոնանալու հնարավորություն պիտի ունենա։ Սա հարցի մի կողմն է, բայց կա նաեւ հարցի երկրորդ կողմը։ Ես օրինակ շատ մտածում եմ, թե ո՞րն է այն կետը կամ ո՞րն է այն բանաձևը, որով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կհամարեն, որ երկրում հաստատված է արդարություն եւ արդարադատություն։ Շատ կարեւոր է, որ այս նպատակի իրագործման համար դատախազությունը, ընդհանրապես մեր իրավապահ համակարգը, դատաիրավական համակարգը օրգանական կապով կապված լինի ժողովրդի հետ։ Որովհետև ընդհանրապես ասել, որ դատական համակարգը անկախ է, դատախազական համակարգը անկախ է, բայց պետք է հասկանան, որ անկախումից, անկախ կառավարությունից, անկախ իշխանության մյուս թևերից, բայց դատախազական համակարգը եւ դատական համակարգը չկարող անկախ լինել ինքնիշխանից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Ես վախենամ, որ մեր արդարության կամ որտե՞ղ է գալիս այդ արդարության բացակայության զգացումը քաղաքացիների շրջանում։ Մի բառից է գալիս, որ Հայաստանում կներեք դատախազական, դատական, դատաիրավական համակարգը անկախ է եղել ինքնիշխանից, Հայաստանի Հանրապետության ժողովրդից, Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքից, ոչ թե ամեն գործով առանձին վերցրած, այլ որպես ստանդարտ արդարության եւ արդարադատության օրենքի գերակայության եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ ինչպես կառավարման շատ օղակներում, այնպես էլ դատախազությունում ես այդ երևույթը առիթ ունեցել եմ տեսնելու երկու կողմերից, նկատի ունեմ հներսից եւ դրսից։ Մենք այդ երևույթը ունեցել ենք, որ եւ դատաիրավական համակարգում եւ պետական կառավարման համակարգում էլիտարիզմի տրամաբանությունն է գործում։ Ինչ է էլիտարիզմը տրամաբանությամբ, որ կառավարությունում, դատախազությունում, դատարաններում աշխատում են մարդիկ, ովքեր գտնվում են կյանքի բոլորովին ուրիշ հարթության վրա, ես ընդ որում նաև գուցե սոցիալական, բայց նաև սոցիալ-հոգեբանական մասը նկատի ունեմ։ Այդտեղ ուրիշ մարդիկ են, որոնք կապ չունեն այն մարդկանց հետ, ովքեր ամեն օր ապրում են իրական Հայաստանում, իրական կյանքում, եւ այս ճեղքն է, որ բերում է արդարության բացակայության կամ արդարության դեֆիցիտի զգացողության։ Եվ ես ուրախ եմ, որ մեր այդ թվում կառավարության, այդ թվում դատախազության հենց ներսում տեղի ունեցող պրոցեսների արդյունքում այս էլիտարիզմի տրամաբանությունը նվազում է, եւ մենք տեսնում ենք, որ այսօր դատախազությունը, քնչական մարմինները, դատարանները գուցե մի քիչ ավելի դանդաղ, բայց մոտեցնում են իրենք իրենց ժողովրդին եւ օրգանական կապա ձևավորվում ժողովրդի եւ դատախազական համակարգի մեջ։ Սա ամենակարևոր բանն է։ Եվ այն հարցը, որի մասին ես հասկանալիորեն երկար մտածել եմ, լավ, ինչի՞ որ մենք անընդհատ փորձում ենք անընդհատ այս ոլորտներում բարեփոխումներ անել, փոփոխություններ մտցնել, ինչ են մարդիկ շարունակում մտածել, որ այս երկրում արդարություն չկա։
Այս երկրում արդարադատություն չկա, մի պարզ պատճառով։ Արդարադատություն եւ իրականացնող համակարգերը օրգանական կապով կապված չեն ժողովրդի հետ։ Ես էլ եմ ասում, խոսքը նրա մասին չէ, որ խոսքը ինստիտուցիոնալ արդարադատության ստանդարտի մասին է, եւ ես ինքս էլ պրակտիկայում շատ դեպքերում, օրինակ լինում առիթներ հասկանալիորեն իրավական եւ իրավաբանական տեքստեր կարդալուց կարդում ես եւ հասկանում ես, սկզբունքորեն գրված է հայերեն, բայց իրականությունը չի արտահայտում։ Սկզբունքորեն գրված է ճիշտ, բայց իրականությունը չի արտահայտում։ Սկզբունքորեն որևէ բան չես կարող երկել, բայց նա չի արտահայտում արդարադատությունը, արդարությունը եւ արդարության այն ձգտումն ու երազանքը, որը ունի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Բայց ես նախկինում սրա մասին մտածել եմ, բայց ոչ մի անգամ, եթե չեմ սխալվում, չեմ խոսել կամ առնվազն այսպես չեմ խոսել, բայց հիմա այսօր խոսում եմ այն հավատով, այն եւ ըմբռնում, որ այս process-ները այդ թվում եւ դատախազական համակարգում տեղի ունեն։ Որովհետեւ օրինակ մենք շատ մտածում ենք, ինչի է Հայաստանում քրեական ենթամշակույթը այդքան պոպուլյար։ Նաեւ սրա պատճառը, նաև սրա պատճառը, որովհետև իրավունքը, օրենքը այնքան է հեռացել մարդկանցից, այնքան ամենօրյա կիրառական գործիք չի, որ մարդիկ սկսում են իրենք իրենց համար չակերտավոր արդարության եւ արդարադատության այլընտրանքային սխեմաներ եւ մեխանիզմներ մտածել։ Եվ սա մի խնդիր է, որը պետք է ամեն օր մեզնից յուրաքանչյուրի աշխատանքային սեղանին լինի, եւ մի հանգամանք, որը էլի շատ կարևոր եմ համարում ընդգծել, որի մասին էլի առիթ ունեցել եմ վերջերս խոսել։ Ես վերջերս շատ եմ խոսում եմ մասին, որ Հայաստանի Հանրապետության անվտանգային ռազմավարության անկյունաքարը լեգիտիմությունն է։ Եվ ամեն օր ես համոզվում եմ այս թեզի կարևորության եւ անհրաժեշտության մեջ, եւ ուզում եմ ընդգծել, որ սա կապ ունի նաև Հայաստանում արդարություն եւ արդարադատություն հաստատելու այդ ստանդարտի հետ։ Որովհետեւ նույն դատախազական գործունեության հետ կապված եւ դատաիրավական համակարգի հետ կապված ամենակարևոր առանցքային երևույթներից մեկը իրավազորությունը եւ ընդդատությունն է, որը ելի կապ ունի, ուղիղ կապ ունի ինքնիշխանության հետ։ Եվ երբ որ այստեղ մենք կարողանում ենք հասնել մի իրավիճակի, որտեղ ունենք իրականություն, որը այս առումով դեֆորմացիաներ չի առաջացնում, դա էլ կարևոր պայման է մեր երկրի ներսում արդարություն եւ արդարադատություն ունենալու համար։ Եվ ուզում եմ նաեւ ամփոփելով ասել հետեւյալը, որ իրական Հայաստանը այդ թվում հենց արդարության ստանդարտի մասին է, որովհետև իրական Հայաստանը իրավազորության ճշգրտության մասին է, ինքնիշխանության ճշգրտության մասին է, օրենքի գերակայության արիալի ճշգրտության մասին է։ Սրանք հարցեր են, որոնք մենք տարբեր այդ թվում ցավալի եւ դժբախտ հանգամանքների բերումով մենք այսօր ենք առերեսվում։ Բայց սա էլ է մեր ինստիտուցիոնալ պրոբլեմների արտահայտությունը, բայց կարևոր է, որ մենք գոնե այսօր այս հարցերին անդրադառնում ենք, եւ դա առանցքային է այդ թվում երկրում արդարություն հաստատելու համար, այն տրամաբանությամբ, որ արդարությունը, ելի եմ ասում, ոչ միայն պետք է լինի քաղաքական կարգախոս, ոչ միայն պետք է լինի իրավական ակտ, այլ պետք է լինի միջին վիճակագրական քաղաքացու զգացողությունը, որ ինքը ապրում է մի երկրում, որտեղ կա արդարություն, որտեղ կա արդարադատություն, եւ մենք գնում ենք այդ ճանապարհով։ Էլի գլխավոր դատախազը իր խոսքի մի մեծ մասը բարեբախտաբար նվիրեց ապօրինի գույքի բռնագանցման ինստիտուտին։ Տեսեք, 2018 թվականի հեղափոխությունից հետո մարդիկ շատ դեպքերում կար ակնկալիք, որ այսպես ասած հեղափոխական իշխանությունը ձեռները կշտի եւ սկսի գույքի օրինական եւ ապօրինի տարբերակում անել ֆիզիկապես կատարել իրագործելիության առումով 2018 թվականին, այո, մենք դա կարող ենք անել,
Բայց արդյունքում մենք այսօր կունենայինք այնպիսի պրոբլեմներ, որոնք շատ դժվար կլներ հաղթահարել։ Մենք այն ժամանակ եւ հիմա էլ քաղաքական կամք ունեցանք դիմակայելու էմոցիաներին, փոխարենը ինստիտուտ ստեղծելու նկատառումով։ Այսօր մենք արդեն ստեղծել ենք ինստիտուտ, որը այլևս Հայաստանի Հանրապետության ժողովրդինն է։ Հայաստանի Հանրապետությանն է եւ անկախ կառավարություններից այդ ինստիտուտը պետք է սկսի շարունակի գործել, որովհետեւ դա մեխանիզմ է, որը գործարկվել է, ընդ որում գործարկվել է լիարժեք իրավական ձևով, լիարժեք օրինական ձևով եւ այդ ինստիտուտը պետք է այդ թվում լրացնի արդարության պակասի մասին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պատկերացումը եւ սա մի process է եւ ընդհանրապես այն բարեփոխումները որ տեղի են ունենում դատախազության համակարգում մի process է որ ելի ու ելի մենք ոչ մի վարքյան չպետք է մոռանանք որ այդ փոփոխությունները ծառայում են Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանին այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ ես ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել այդ կամքով այդ տեսլականով եւ այդ նվիրումով աշխատելու համար շնորհակալություն դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ իրավակարգի ամրապնդման գործում ներդրած ավանդի եւ ամբասիր աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվում են Ռաֆայել Ռազմիկի Մանուկյանը Երևան քաղաքի դատախազ Մհեր Սարգսիսի Աֆրիկյանը Հայաստանի Հանրապետության դատախազության գլխավոր քարտուղար Իրավակարգի օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրով պարգևատրվում են Արամ Էրնեստի Արամյանը Երևան քաղաքի կենտրոն եւ նոր հարաս վարչական շրջանի դատախազ Վարդան Գուրգենի Պողոսյանը, Արարատի մարզի դատախազ։